Sport nu ți-a lăsat, mergea ponic, prin toți din sasun, aerii o vemeze în sasun. Չորրորդ գնդիր ամանատար քաջքերին, ինգետ բարի և գործերդ միշտ բարի, սերտա չնլի գլունը արիկ ծավալի, հաջան կաջը հերով կելոր սանկալի, սերտա չնլի գլունը արիկ ծավալի, հաջան կաջը հերով կերին պանձալի. Հերագուզի կրի գներ շատահավոր, հեշամ ուզոր կել են էին բյուրավոր, տասնե ինը, տասնե ուծ մայիս տասնի ին, Հայոց արյութնեն գավերեժը գրծքին։